Պահապան Արյուծը Սքարի վերադարձը Այդը վտանգի մեջ է, շոգ եղանակ է արդեն, չգիտենք ինչ անել և ուր գնալ։ Ամեն տեղ շատ վտանգավոր է, միայն պահապանները կարող են օգնել մեզ։ Նրանք են պաշտպանում մեր հողերը ու հետևում բոլորին, նրանք միշտ հասնում են օգնության։ Ամեն տեղ շատ վտանգավոր է, շատ վտանգավոր։ Միայն պահապանները կարող են օգնել մեզ։ Ախ, ինչ անել։ Դժբախտություն է եղել։ Ամեն տեղ շատ վտանգավոր է։ Միայն պահապանները կարող են օգնել մեզ։ Ախ, ինչ անել։ Դժբախտություն է եղել։ Շոգ եղանակն է եկել։ Ախ, ինչ անել։ Պահապաններ, առաջ։